Նեոբոլշևիկները խաբուսիկ օրվելական բառախաղերով փորձում են մեզ հիպնոզացնել և մեր գլխի տակ բարձ դնել, անուղղակիորեն քարոզելով պարտվողականություն և հանձնվելու գաղափարախոսություն։ Հակահայկական նեոբոլշևիկյան համակարգը ուզում է հայ ազգին վերջնականապես ծնկի բերել և ոչնչացնել, խեղդելով թշնամու օրակարգի դեմ պայքարելու և դիմադրելու մեր բնական ու առողջ բնազդը, որպեսզի Հայաստանը նորից չկարողանա ուժային գործոն դառնալ այս տարածաշրջանում։ Օրինակ, երբ խոսում են ներկայիս Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր սահմանից, իրականում նկատի ունեն սովետական Հայաստանի սահմանները։ Երբ ասում են, որ պետք է խաղաղություն հաստատվի, իրականում նկատի ունեն ընդունել թշնամու լիակատար գերակայությունը։ Ճանապարհ բացելը իրականում նշանակում է Հայաստանի թրքացումը, իսկ դադարեցնել հակամարտությունը ասելով նկատի ունեն հանձնվել։ Սակայն կան արժանապատիվ ազգայնական հայորդիներ, ովքեր կարողանում են լսել իրենց սեփական ականջներով ու տեսնել իրենց սեփական աչքերով և հասկանալ, թե իրականում ինչ է կատարվում ու ինչ են մեզ հետ ուզում անել մեր թշնամիները ու նրանց հետ համագործակցող հայադավները։ Մենք կարողանում ենք տեսնել շղարշի ու պատրանքի միջով և վստահ ենք, որ այս արհեստական ճնշումը, որը գործում են մեր դեմ, մի օր ճիշտ ժամանակին, երբ օրինակ գա մեզ ճգնաժամը, կստանա հուժկու հակազդում։ Այդ հակազդումը ոչ միայն կջախջախի ներկայիս պատրանքը ու նրանց բոլոր սատանայական ծրագրերը ուղղված մեր ազգի, հայրենիքի ու անկախ պետականության դեմ, այլև իրապես անկախ, միացյալ ու հզոր Հայաստան կերտելու ճանապարհը կբացի, որով մենք պարտավոր ենք լինելու անցնել մեր վճռական կամքով։